Հակառակորդներին, մրցակիցներին մենք բալանսավորում ենք երկու ձևով՝ ներքին, արտաքին։ Ներքին բալանսավորումը դա քո ռազմական պոտենցիալն է իրականում, բանակը, զինվորներ, տեխնոլոգիաներ, որը աջակցվում է քո տնտեսությամբ։ Այս երկու բանն է։ Մյուսը արտաքին բալանսավորումը, դա քո դաշնակիցներն են։ Հիմա 44-րդ պատերազմը նաև պարզ դարձավ, որ մեր դաշնակցային բազան էլ բավարար չի անվտանգային սպառնալիքները բավարարելու համար։ Օրինակ, օրինակով ձեզ բերեմ, օրինակ հիմա եթե մենք Եվրոպային նայում ենք, եվրոպական երկրները իրանց անվտանգային խնդիրների մի մասը լուծում են Ամերիկայի միջոցով։ Իսկ իրանք ունենալով տնտեսություն, բան, իրանք մենակով հնարավորություն չունեն ամբողջովին բավարարելու այն սպառնալիքները, որ իրանք ունեն, դա Ռուսաստանն է, որտեվ իրանք չունեն բավարար միջուկային զենքի կարողություններ, սպառազինություն, հետևակ, ամեն ինչ, տանկեր, եթե դուք թվերը նայեք, Ռուսաստանը ամեն ինչով առաջ է։